Ե՞րբ է պետք դիմել բեղմնավորման մասնագետին։ Շատերի համար բեղմնավորման մասնագետ բառը ինչ-որ սարսափելի ու անհայտ բան է։ Եկեք պարզենք, թե ով է այս բժիշկը և ինչի համար է պետք։ Օրինակ, եթե դուք արդեն կես տարի կամ մեկ տարի ապրում եք սեռական կյանքով առանց հակաբեղմնավորիչների, բայց հղիություն այդպես էլ չի լինում։ Ամեն ամիս թեստի վրա հայտնվում է միայն մեկ դժբախտ գիծ, և դրա հետ մեկտեղ առաջանում է վախ ու անհանգստություն, որ ինչ-որ բան այնպես չէ։ Բեղմնավորման բժիշկը անհրաժեշտ է, որպեսզի պարզի, ինչու հղիությունը չի լինում և հնարավորինս արագ օգնի իրականացնել ձեր երազանքը։ Գրի առէք և մտապահեք։ Եթե ձեր տարիքը 35 և ավելի քիչ է, ապա ինքնուրույն հղիանալու համար ձեր ժամանակը 12 ամիս է։ Եթե ձեր տարիքը 35 և ավելի է, ապա ինքնուրույն հղիանալու ժամանակը կրճատվում է ճիշտ կեսով և կազմում է 6 ամիս։ Եթե այդ ժամանակահատվածում հղիություն չի լինում, ապա ժամանակն է դիմել բեղմնավորման մասնագետի օգնությանը։ Եվ որպեսզի ժամանակ չկորցնեք, հետազոտությունը սկսվում է զուգընկերոջ հետ միասին։ Ամենակարևորը՝ մի ձգձգեք։